Բարի օր բոլորիդ, շատ էիք խնդրում, որպեսզի նկարենք, թե ինչպես եմ լողացնում հիսոներից, այսօր մեկին կլողացնեմ, կտեսնեք։ Լողացնում ենք այս բլդոյին, լողացնում ենք սովորական մեր այսով, որտեղ որ լվացվում ենք դրա մեջ։ Պետք է ճիշտ ջերմաստիճան բռնենք, որ ոչ սառը լինի, ոչ տաք։ Չունենք շամպուն կենդանիների, լողացնելով սովորական շամպունով, լիոսն է այս անգամ։ Մենք բոլորս եք գիտենք, որ ֆիզիկները չեն սիրում լողանալ, դրա համար պետք է շատ իրանց հետ որ չվախենան։ Սկզբից փորձում ենք իրանց ջրին սովորացնենք, որտեղ չենք մոռանում, որ իրանք մեր հրաշք կենդանիներն են, պետք է իրանց վախ չպատճառենք։ Ջոն։ Ու կարևոր դիոսը։ Ջոն։ Հիմա զգուշորեն իրան պետք է ուղղակի թրջել մաշկը։ Նայու։ Ինքը չի սիրելու, տեսեք փորձելու է ճանկռի։ Դա համար ամենակարևորը փիսոների համար, որպեսզի գլխի հատվածը չթրջենք, ականջների մեջ ջուր չգնա, թե չկսատկեն։ Չնայած ես հանդիպել եմ լիքը փիսոների, որ իրանք շատ են սիրում ջուր։ Մեր փիսոները չեն սիրում։ Ոսը չեն լողացել։ Լողացել են, առաջ օրերի շատ են լողացել, հիմա չէ, որ սուտը վաշե։ Ջանա, հիմա աղցիկը, ջան, խելու, դեպսը։ Ամենայդեպս ամուր ենք բռնում, որովհետև շատ վտանգավոր է, իրանք կարան փախնեն, թռնեն ու իրանք կոտրված կստանան, ժամար, ինչքան հնարավոր է ամուր, ինչքան հնարավոր է ամուր ենք բռնում, երբ որ արդեն հասկանում ենք, որ ամբողջությամբ թրջվել է մազերը, արդեն անում ենք շամպունը, ջանո, տեսեք, ինքը ագրեսիվ բաներ չի անում, այսինքն իրան դեռ ցավոտ չի կամ վատ չի, պարզապես իրան դուր չի գալիս, դե բնական է, որ դուր չի գա, դուր չի սիրում, կատու է, տղես են կոն մի հատ գլուխը տալ, որը կուդիրի ջոն, Մտեցի վաշե չի ջղանանք չէ արևս, Չերին վաշե դուս ատրում ջերին ապախնում է, ջան, չէ, սկսվեց, ջան, շատ բարդ է լողացնելը կատուներին, շատ, ջան, Ման, կատուները մասում է բա ինչ են անում, հիմա լողացնելուց հետո մենք իրան խեժի մոտ ենք տանելու, Մամա, կոմիրուի մեջ աչքերը կարաջին է դարավ մեկը կանեն չենք կորին Ջան, մենք կարանք նաև այս սապոնիկով այս կտորը մենակ իրան օգտագործենք, թաթիկների մասը անենք, ենքան վտանգավոր է, իսկապես չտպատյալ։ Մամա, իմներ նորը կբերել Բարդը, հա, ինչքան բարդա լողացնում է, պոչիկը տեսեք էլ է։ Պոչիկը ասել է Ենքան կեղտոտա, ժողովուրդը լայլ նկարի ջուրան թող տեսնեն ինչ կեղտոտա, տեսեք էլ է։ Գիտես որ տեղապարկում, մաղալի Ման մենք լվանում ենք իրը պոպոժիկը։ Լիքը պեսա պտի ջղայնանա։ Ինքը չի սիրում, ջան։ Բայց դե պետք է լվանանք, ինչ անենք։ Էի տապիկի խաղալ Թաթիկներն ենք լվանում։ Ով չկա բալես։ Հեսա պետամ, համպերի բալես։ Ինչ սապոն բալ։ Վերևն է, հատվածն։ Քո սապոնը վերևն, ջան։ Ունական զրտան Չէ, ցածա։ Իրան տեղից է հիմա դժվար է տղես, ինքը չի սիրում, որ իրան լողացնում է։ Բասի մաղջիկ, բասի։ Հեսա տեսեք գույնը ոնց է բացվելու իրա։ Մի հարեց Էսպե։ Բասի մաղջիկ, նո ջան, բալես են կոմ գնա, որ դիսի ավելի չվախացներ։ Ջան, ինչ եղով, ջղայնացավ իմ աղջիկը։ Ջան, խնդիս էդ սաղ մուր է սեղել, մուր, մտնում է, գնում է, տեսեք հլե ոնց կեղտոտվեց բանը, ռակվինան, մտնում գնում է խորովածի մանգալի մեջ, ջան, Իմա սաղման չի Կեղտը տեսնում եք, հլե տեսեք սրա հողը վրային, այս քնտի տեսի,
Ջան, հերթել չես Մամա, թափել։ Մամայի ձեր ցելը ոչ մի կենթանի չփոխե, հանգստացի։ Անե թերախոսը սկսեց ջուրը, գիտես։ Դե մի արա։ Պատմեմ աղջիկ։ Անջան մի արա։ Մի ջը։ Նոյ։ Դու իրան ջղայնացնում ես, իրան տեղից է հիմա դժվար է։ Ջան։ Ոչ մի անգամ դեռ չի ճանկրել, դա նշանակում է, որ էլ ինքը այդքան չի ջղայնացել, դիմանում է, մենք պետք է գնահատենք իր այս հայլը, որ դիմանում է մեզ, մենակ լացնում է, բրկի հոտնա, բալի։ Եթե ջուրը հավաքվել է, կատուն մեջ է։ Վաու, մեկնել եք, ավել է նկարի։ Էսի աչքի սիվոնդը։ Դավար չենք լողացնում իրան այսօր։ Բերան, այս կոմբեր։ Հլը ջրի կեղտը։ Այդի, հիմա նայք ինչ ենք ամ, դեմքը ուղակի այսպես, փորձում ենք լվանը։ Բայ իլը դեմքի։ Յոն, այսպես, որպսի գոտի մեջ չդնա ոչ մի կատլի ջր։ Երեխեքին ոնց են լողացնում։ Ջոն, մերը բես շավտիկ են աղջի։ Վզի տակը, տղեցենք ոն հերախոսը, որ չկցես։ Մամա հերախոսը կցեցիք, մաման էլ չի կարա իր հետևորդների համար, ոչ մի վիդյո նկարի։ Նկարը մենակ ծիլին Պապայի հերախոսը դե։ Ասի։ Չէ, քո հերախոսով, կվեցնեմ ինձ քո հերախոսը։ Լավ է։ Հերախոս չես ունենա։ Չէ։ Հա։ Իսիջա։ Ուզում եմ անպայման իմանաք, որ սապոնել, ոչ մի, այնուհետև ոչ մի սապոն մենք չենք օգտագործում, այսինքն մենք մեր վրա չենք քսելու, ոչ էլ երեխեքն են օգտագործելու, որպեսզի հետո չգցեք, չգրեք։ Անհելը ոտը նա ինչ մեծ է ջրի տակ երևում։ Եկով տղես կճանտրի հանգարտ։ Փագելը ոնվեջ մտնում բազին։ Նկարում ես, չէ, Անջան, դու պետք է կաթլին նկարես, ոչ թե մեծ նախար։ Ջոն, խել առաս։ Մա, տապակա։ Տապակա։ Ինչքերի դզան։ Մի անգամ էլ հիմա կանցնենք ուղակի հետևի թաթիկներով, դեմը լավ լվացինք։ Մի րոպե տղես հանկարծին կարող է վախից թռնի, քեզ ճանկռի։ Չի կեղտուտ է։ Տեսեք ջուրը արդեն ինչքան է, Անջան ջուրը նկարում։ Ջուրը արդեն ինչքան է բացացել։ Երբ որ ես արդեն երկրորդ անգամ եմ քսում ես դուդուզիկն ենք լվանում, այս լացել։ Ջան, ես այնքան լուրջ եմ իրան լողացնում։ Մամա, ինչ է տոտոզիկը լողնում։ Ո՞ւր գեղտոց կլինում։ Ես որ լողացնում ենք, քո դուդուզիկը չենք լվանում։ Ահա, տեսեք, ոտքի թաթերը ամենակեղտոտ զոնաներից մեկն է։ Տղես, մի արա, տղես չէ։ Ինքը տեղից էլ ներվայնանում է, դու պետք է իրան մաքսիմալ, արևս իրան նկարի, ձերքս մի նկարի։ Գիտեմ, ես իմ հետ հաշ նկարել, որտեղ կատը լարը, Ջուրը էլի եմ ասում, պետք է լինի ոչ տաք, ոչ սառը։ Կարող եք այս գործողությունները վաննայի մեջ անել, պարզապես սենց ինձ հարմար է էլի, նախ մենք վաննա չունենք, մերը դուշուվոյ է, համես սենց բոյը վերիքացնում է ու ինձ հարմար է։ Քիպ պասի ձակ ճան, էլ ես մասերը տեսեք ես հատվածները մնգուր աստա։ Մի ատել ես մասերը շամպունյան ենք։ Ջան,
Հավատացիք ավելի հեշտ է շամպանով, սապոնով, քան թե շամպունյով, որովհետև շամպունյը Վերջ, ինձ թվում է հերիքա մենք իրան տանջենք, շատ մեղք բարձենք, այս մասը մեկա տեսեք չմաքրվեց, որովհետև իսկապես շատ ամուրը Ջան, պտիս էդ ոչի դնաս մտնես բանի մեջ Ջան, կեղտերի մեջ տենց չեք Կասի բալես, նկարի իրան վերջնական Եսակ ոնց արեցի, որ ականջների մեջ ոչ մի հատիկ չգնա Լգնա պիսոտ տեստուրա, ու սեղաններին չի բացատում Վերջ, հակենք սկզբից սարքուրը, որ չցավա Նկարի հիմա, նկարի մի հատ իրան, չէ իրան նկարի Հիմա փորձում ենք սկզբից քամենք իրան Կամաց Չցավացնելով ոչ մի գործողություն չենք անում այնպես, որ իրան ցավա Հոպա, թաթիկներն ենք ճզմում, անջապահի են տեղերը, որ մարդիկ տեսնեն Էսպես, ես իրան ցավ չեմ պատճառում Ճզմում ենք նաև պոչիկը, քամում ենք, բայց ես ձեզ ասեմ, մեղկա ուղակի չնայած մաքուր է ահագին, չէ տեսեք ջուրն էլ է մաքուր, ասեմ աղջիկ, ահա, տեսնում եք ջուրը մաքուր է, ուղակի վաննան կեղտոտ է, հիմա մենք պետք է վաննան իրան պահի բալես, վաննան ինձ չէ իրան, վաննան պետք է ուղակի մենք հիմա, այս բանել է վաննան, Սո, տղես կտաս սրբիչի մի հատը, բասի մաղջիկ, սրբիչ չունեն իրանք, սովորական չթից Մաքուր կտորը, հիմա փաթաթում ենք ու տանում ենք, տղես կճանկրինյարը, ու տանում ենք իրան, աղ ճանկրեց, տանում ենք իրան պեջի մոտ, մենք իրան հիմա բերել ենք պեջի մոտ ու փորձում ենք մի քիչ ես շորով ուղակի չորացնեն, Ես են գնում եմ դուր, Ջոնո, վսյա, չորացնում ենք, որից հետո մենք իհարկե իրան արդեն կթողնենք մենակ, որպեսզի ինքնուրույն քուրիկ նայեք է, որ տեսնի ինչ ա եղել իր քույրիկի հետ։ Ջան, լողացել է քույրիկը։ Վերջ։ Իրան մենակ հիմա կթողնենք, որպեսզի ինքը վազվզի իրան թափտա ու չորանա։ Նայեք հոտ ա քաշում։ Մաքրության հոտ ա գալի, իր ավրից տրապի հոտ ա գալիս, նրա ավրից մաքուր։ Վսյո, այսքան բան։ Գնաց փեջի տակ։ Տեսեք, արագ գնաց փեջի տակ մտավ։ Վերջ։ Նույն կետ նաև լողացնում եմ մյուս փիսիկին, այնպես որ կարծում եմ կարիքը չկա, որ ձեզ նկարեմ են մյուսնի լողացնելու պրոցեսն էլ, հիմա այն մյուսին էլ լողացնեմ, եթե տեսնեմ առողջական է կների, որից հետո անպայման մի հատ լավ կլվանանք մեր լվացարանը ու վերջ։ Ասեմ, որ երկրորդին էլ լողացրեցի, ձեռքս ճանկրեց երկրորդը, բայց շատ խելոք էր, մի անգամ ուղղակի կապավ ճանկրեց, հիմա կֆենենք շատ թույլ հեռվից, որպեսզի չվախացնենք և շուտ չորանա։ Չթողեցին, որ իրանց ֆենով չորացնեմ, ճանկրեցին, թողել եմ, որ փեջի տակ ուղղակի հանգիստ չորանան, ու համել համով բան տվեցին, ոչ թե խասն սլադես էր, ոնց ասում են, համով բան տվեցի իրանց։ Այսքանը։ Տեսեք իրար են լեպստում, չորացնում։ Նաև ուզում եմ ասել, որ կատուներին շատ հազվադեպ ենք լողացնում։ Շնորհակալ ենք, որ միջև վերջ նայեցիք, տակը գրեք տեսնենք ձեզ